Քրիստոս ծնվեց եւ հայտնվեց, մեզից է զի մեծ ավետիս, շնորհավոր Սուրբ Ծնուն եւ ամանոր, սիրելի կադինեքշը, կազմակերպության անդամներ եւ հովանավորներ, ուրախ ենք այս համագործակցության համար եւ ձեր օշնության համար, որ անում եք Գյումրի քաղաքի մեջ, Աստված թող օշնի ձեզ, մեր աղոթքն է, որպեսզի 2017 թվականը լինի օշնությունների, առատության եւ պտղաբեր տարի, ձեր և ձեր ընտանիքների մեջ, Աստված թող օշնի ձեզ, Հիսուսի անունով, ամեն։ Խոսքերը վառ լույս է իմ ճամփի, ամեն օր կնորոք է իմ հոգի, դեղը տանք, որ պետք է աչքերի, ճերմականդերց որցած կույտ է մեղքերից, Սուրբ Հոգի ազատության Կարաչնորդես դեպի նոր կյանք սրբության, Սուրբ Հոգի ազատության, Կարաչնորդես դեպի նոր կյանք սրբության, Բարի հովիվ իմ սրբության, Իմ փրկության, ջրի վտակ չորացած իմ կյանքում, ծաղկեց նոր ամայի սիրտերի, կսիրես ինձ կներես հրկի ճամգի, Սուրբ Հոգի ազատության, կարաչնորդես դեպի նոր կյանք սրբության, Սուրբ Հոգի ազատության, կարաչնորդես դեպի նոր կյանք սրբության, Ոտքիդ կդնեմ կյանքնի, մաքրիր ինձ ախտերից հանց ոսկին, երբ անցնեմ կրակով հալոցքի, կաղաչեմ քեզ առաջնորդի Սուրբ Հոգի,
Շատ շնորհակալ եմ մի կադի էքշն կազմակերպությանը։ Շնորհակալ ենք նաև Աստծո ժողովուրդ եկեղեցուն, որտեղ մեզ Աստծո խոսքը սովածրել են իրենք։ Եվ շնորհակալ եմ այսօրվա համար, մենք շնորհակալ ենք այսօրվա հյուրասիրության համար, թող Աստված նրանց ավելին տա։ Հապարան շրջիկ, մանուկ կորբացած, մնացել է իր փողոցներն ընկած, անցնող դարձողին ձեռք էի պարզում, ու մի կտոր հաց նրան ավաճում, հակուր բացի դեղ քարն էի դնում, որս փոխարեն փշերը գրկում, հանգած ինձ համար ծայեց նորարեն, մեկը մոտեցավ ու տվավ վարել, եկ ինձ հետ գնանք, մի մնանք ուլ, ես քեզ կտանեմ հրգիչ մանգատուն, ու այն օրվանից ես մի մարդ դարձավ, փողոցի կյանքը վաղուց մոռացավ, աչքերս բացի կրթություն առա և շատ որբերին օրինակ դառա։ Mother's womb, you
Բացի։ Այ ապրես, այ ապրես։ Олимпийские игры считаю открытым. Տատիկներ ու պապիկներ, դուք գիտեք, որ Հոլանդիայի Garden Action բարեգործական կազմակերպությունը հոգացել է, որ այսօր ձեր օրը շատ գեղեցիկ, ուրախ, զվարթ, հանգիստ անցկացնենք։ Շնորհակալություն իրանց բոլոր հովանավորներին։ Իրանց էլ ավելի շնորհք, որ կարողանում են բարի գործեր անել եւ մարդկանց սրտերը ուրախացնել։ Շնորհակալություն։ Աշխարհն անցի, Արարատի նման ջերմակ գագաթ չկա, ինչպես անհաս թարքի ճամփա, ես իմ մասից սարն եմ սիրում։ Բարևում եմ Garden Action-ին, շնորհակալություն իրանց հովանավորության համար, ովքեր ֆինանսական ներդրում են արել այս բարի գործի մեջ, մեր առատապես ավելացնի ձեր սերմունքը։ Մարդիկ շատ երջանիկ են, եղանակը շատ լավն է։ Աննա ջան ու մնացած աշխատողներ, ողջունում եմ ձեզ։ Իրականացավ մեր ծրագիրը այսօր, հավատում ենք ընթացքը լավ կլինի, հավատն էլ ավելի գեղեցիկ։